Հայաստանի համար կենսական նշանակություն ունեցող Հյուսիս հարավմայրուղին երկրի հյուսիս է հասում Գյումրի Թալին ավտոճանապարհ հատվածի շինարարական աշխատանքներն ու ասֆալտապատումը սկսված է։ Շիրակի մարզում էր տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի պաշտոնակատար Սուրեն Պապիկյանը։ Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի տրանս 3-ում Թալին լանջիկ և լանջիկ Գյումրի հատվածներում սկսվել է լայնածավալ ասֆալտապատումը։ Կապալառուն չինական Sinohydro Corporation ընկերությունն է։ Չնայած այս հատվածում նախապես պլանավորված էր բետոնապատ ճանապարհ ունենալ, բայց եղած քրեական գործերն ու բետոնի ոչ համապատասխան որակը փոխել են պլանները, նշում է Պապիկյանը։ Մեր գերատեսչության միանձնյա որոշումը չէ, երկար քննարկումներից հետո հանձնաժողովը, որը զբաղվում է սրանով, որոշում է ընդունել անցում կատարել ասֆալտ-բետոնյա ծածկի։ Չնայած ծմերային երկարատև դադարին տարվել են աշխատանքներ ծրագրի մեթոդաբանության նյութերի հաստատման հետ։ Փոքր հատված փորձնական ասֆալտապատվել է որպես օրինակ, նշում է վերահսկողության կազմակերպության թիմի ղեկավարի տեղակալ Արամ Պետրոսյանը։ Հուսով եմ, որ այս տարվա ընթացքում համաձայն իրենց ծրագրի, իրենք պլանավորում են, որ առնվազն մեկ կողմի երկու շերտի խոշորատի քիմքի և խոշորատի ասֆալտի տեղադրումը մենք իրականացնենք, դա ամեն դեպքում այդ մեր պլանների մեջ է մտնում։ Նախարարի պաշտոնակատարի խոսքով Հյուսիս հարավի այս հատվածի նախնական կառուցված փոքր հատվածի համար փորձաքննությունը տվել է բավարար արդյունքներ։ Եվ հիմա ոչինչ չի խանգարում, որ շինարարությունը երկու հատվածում, թե Թալին լանջիկ, թե լանջիկ Գյումրի հատվածներում սկսվի ու շարունակվի։ Պապիկյանը ուսումնասիրեց տարվող աշխատանքներն ու առաջին շերտի որակը։ 8 սանտիմետրանոց խոշորահատիկ շերտին կհաջորդեն ևս 7, հետո 5 սանտիմետրանոց շերտերը ու ճանապարհահատվածը կհանձնվի շահագործման։ Սա կարևորագույն ճանապարհահատվածներից մեկն է, կենսականը, այսպես որակեց Սուրեն Պապիկյանը։ Որովհետև դեպի Գյումրի ճանապարհը մեզ համար ունի կենսական նշանակություն, նաև տնտեսության ու զբոսաշրջության համար շատ կարևոր ենթակառուցվածքի վրա ենք հիմա գտնվում, ու կարծում եմ, ինչպես արդեն նշեցին մասնագետները, աշնան դրությամբ, սեպտեմբերի դրությամբ մենք կունենանք շուրջ 42 կիլոմետրանց, եթե չեմ սխալվում, հատվածի երկշերտ ասֆալտապատ հատված։ Թալինից Գյումրի նոր ու ասֆալտապատ ճանապարհ կունենանք մինչև Աշուն, վստահեցնում է Պապիկյանը։ Սա առաջնային խնդիր է, որն ինքն իր առաջ էր դրել։ Էական է, որ այս փուլում մենք կարողացանք այդ հաջողությունը գրանցել մեր գործընկերների գործոն մասնակցությամբ ու աջակցությամբ։ Հյուսիս հարավը կարմիր գիծ է, որը կապում է հին ու նոր իշխանություններին։ Այն պետք է հանձնված լիներ 2021 թվականին։ Թե ինչու է ուշանում ու շեղվում նշված ժամկետից, նախարարի պաշտոնակատարը նախընտրեց խոսել իրենց օրոք կատարված գործերի մասին։ Նախորդ կառավարությունների արածի մասին չեմ ուզում խոսել։ Կան քրեական գործեր, որոնք դեռ ընթացքի մեջ են, հետևաբար խնդիր են առաջացնում աշխատանքների կատարման համար։ Քանի դեռ փորձաքննությունը չի ավարտել, մենք զբաղվենք ճանապարհը սարքելով կամ նոր շերտ դնելով, այստեղ մենք խնդիրներ կհարուցենք ոչ միայն քնչական մարմնի համար, այլև հետագայում հենց մեզ համար։ Գյումրի Բավրա ճանապարհահատվածի կամ հենց Գյումրիում սպասվող ասֆալտապատման մասին հարցերին նախարարի պաշտոնակատարը որոշել է պատասխանել հենց Գյումրիում ամփոփելով արված աշխատանքները։ Մարզեր այցեր են լինելու մինչև սպասվող նախընտրական գործընթացների մեկնարկը, որպեսզի քարոզարշավ չդիտվի, նշում է Պապիկյանը։ Այդ թվում նաև կգամ Շիրակի մարզ։ Հյուսիս հարավ մայրուղին Հանրապետության հյուսիսում նոր որակ է ունենալու, օգնելու ժամանակ քնայել հյուսիսից դեպի հարավ տեղաշարժվելիս ու ճամփորդելիս։ Հրաչ Սահակյան, Խաչատուրք Գևորգյան, այսօր։